ես ուզում եմ Նիկոլ Փաշինյանին մարդկային հարց տալ։ Դու չես ամաչում այդ տղա, որ առաջինը քրիստոնեությունը ընդունած պետության հոգևոր առաջնորդին փորձում ես քո պահվածքով այդքան ցածրացնել։ Լավ, եթե վեհապարը, ես փշաքաղվում եմ այդ բառը ասելուց, իրար կողք դնելուց այդ բառերը, բայց եղած է, դու վեհապարին ասում ես պիղծ։ Վեհապար Հայրապետը, եթե ասում ես երեխա ունի, դու դա 2018 թվականին, 19 թվականին չգիտեիր, կամ որ Գագիկ Ծառուկյանին ասում ես պետքա չոքացնել օլիգարխը ազատու։ Դու որ գնում էիր առնջ մոլերը բաներ իր այդ ինչ որ բաների բացման։ Դու տեղակ չէիր, որ Գագիկ Ծառուկյանը այդ քո ասածն է։ Հետևաբար, այստեղ գործում են երկակի ստանդարտներ, հետևաբար այստեղ մենք ապացուցում ենք, որ ոչ վեհապարը երեխա ունի, ոչ էլ Գագիկ Ծառուկյանն է պետք չոքացնել։ Մենք այստեղ ֆիքսում ենք, որ Նիկոլ Փաշինյանին երբ ձեռք է տալիս ինչ որ մեկի հետ ինչ որ գործունեություն ծավալել, նա ծավալում է, երբ այդ ինչ որ մեկը իր ասածը չի անում, սկսում է երեխա ունենալ, սկսում է օլիգարխ դառնալ, սկսում է օրինակ Ռոբերտ Քոչարյանի իրենց պատկանող Orange Fitness-ը փակվել ու խլում են, հասկանում եք, նույնիսկ Ստալինյան ժամանակահատվածում, երբ մարդկանց տան անդամներով էին այդ մարդուն փորձում լռեցնել, վախացնել, չէ՞, ոնց որ այսօր է տեղի ունեցել Լևոն Քոչարյանը, շատ տղամարդավարի ասեց՝ «Պիղծը դու ես, այ դավաճան», իր եղբոր ու հորը բռնեցին։